Դումրի ինֆեկցիոն հիվանդանոցում կորոնավիրուսով վարակված 66 հիվանդ կա, որոնցից 53-ը Շիրակի մարզի բնակիչը։ Կորոնավիրուսից առողջացել է 64 անձ։ Անսնող 2 օրերում արձանագրվել է առողջացման 6 դեպք։ 26 պացիենտ բujում է ստանում Մայրաքաղակում։ Շիրակի մարզում այսปային մեկուսացման եւ ինքնամեկուսացման ծոցում ունի 245 քաղաքացի։ Գերկունիքի մարզում կորոնավիրուսով վարակվել է 11 քաղաքացի, ապակինվել է 14 անձ։ Մարզում կա կորոնավիրուսով վարակված 225 քաղաքացի, որոնցից առողջացել են 78-ը։ Արձանագրվել է մահվան 3 դեպք։ Կոտայքի մարզում հաստատվել է կորոնավիրուսի 15 նոր դեպք։ Ընդհանուր առմամբ Կոտայքում գրանցվել է 424 հաստատված դեպք, 186-ն առողջացել են։ Այս ընթացքում արձանագրվել է մահվան 9 դեպք։ Մեկնարկել է կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 18-րդ միջոցառումը, որի նպատակն է օժանդակել այն հարկ վճարողներին, որոնք այս տարվա փետրվար, մարտ և ապրիլ ամիսներին պահպանել են աշխատատեղերը։ Շահառուները պետք է լրացնեն դիմում և ստանան միանվագ դրամաշնորհ։ Կանտեյ մրջանի անվան Երևանի մետրոպոլիտենը կվերաբացվի մայիսի 18-ից եւ աշխատի սովորական գրաֆիկով։ Առաջին գնացքը կմեկնի առավոտյան ժամը 7-ին, իսկ վերջինը 21:11-ին։ Dalma Garden Mall-ը, Yerevan Mall-ը, Mega Mall-ը եւ Rio Mall-ը նույնպես կվերաբացվեն մայիսի 18-ից։ Պետք է նշել Երևանը տեղափոխվել առաջին անհրաժեշտության անձնական ապահովմանիչ սարքավորումների վերջին խմբականակը, որը ՄԱԿ-ի Պարենի համաշխարհային ծրագիրը ձերքե վերել վերազինելու Հայաստանի բժշկական հաստատությունները COVID-19-ով հիվանդներին խնամելու նպատակով։ Պարենի համաշխարհային ծրագիրը Հայկական կողմի հետ կազմակցելով Հայաստան կփոխադրի 125.000 կտոր առաջին անհրաժեշտության անձնական ապահովիչ սարքավորումներ, 80.000 բժշկական ապահովիչ համազգեստներ։ Պաշտպանիչ ակնոցներ եւ դեմքի վահաններ բժիշկների համար։ Զորափարոյան Ժամլարատվական